Վերջ։ Դու բոլորը ձեր ճանապարներով, ես իմ ճանապարներով։ Ես դեռ աշխատավարձուն եմ ստանալու։ Ես մի հատ սոսին տեսնեմ, հասկանամ ինչ ա թողել, ինչ չի թողել, ինչ ա ծախել։ Մրգեր ու գինի բերեք, որի մաս անուշար։ Գալիս եմ սոս տղա։ Ես ուզում դառնամ քո սպոնսորը, ուզում ներդրում անեմ։ Ասում կլիպ նկարեմ, ինչ կասես։ Ուրեմն ինձ արդեն հարևանի հետ ես դավաճանում։ Մի րոպե, ինձ չխառնեք ձեր թեմաների մեջ։ Աղջիկ, ես մեր տունն ա, չէ՞։ Իմ տունն ա, իմ տունը։ Մի րոպե, եթե քո տունն ա, ուրեմն իմ տունն էլ ա։ Հիմա սակայն ազատ ա ու կնոջ պաշտոնն էլ ազատ ա նորից, թափուր ա։ Ես էլ այդ պաշտոնի համար եմ պայքարում։ Ես ուր եմ մեթում, ում հետ եմ մեթում, խի եմ մեթում, վաբչե չզանգես ու չհարցնես։ Ինչի՞ չեք անելու, գնացեք։ Ապենես վատ վախտ ես ասում, են մերաս պապս, որ տատուս ձերը բրնած գա, մեկա չունեմ, չկախտեք։ Լավ էլի, դե թազա լացելու ձևա, 5000 ինչ փողա։ Ախպեր, դե չեղած վախտ է դելա, էլի փող։ Ապեր, քո նման տղու համար բան չի։ Իմ ուզած ինչ ա, 5000 ուղակի, էտը մը։ Ձեր չի բրա, չունեմ, ուզում ես թո մնա գործերից դզվի մի երկու տարուց խաբական է։ Լավ էլի, ծրում ես ոշը մախքորդ։ Ախպեր, լսի կաղա դու ինձի բրա զյուսրություն անես։ Ես էլ լավ շվստում եմ, էլ լսի։ Լավ ալ ինչ են։ Հոնով իրեք է չես ձգում։ Չի ձգում բրա։ Լսի, բայց դու ես աշխատում ես։ Նա իմա աշխատում է, որ հետո ավելի լավ աշխատում։ Պարզա։ Չես ներվում, չէ։ Չէ, ապե, չեմ ներվում։ Ոնց է, որ վիզ դնող տղա է, իմ ուր հաստնգը։ Ապե, դես հելը քեզի չստեմ։ Եթամ նա քաթոլիկ ստանամ, ամուշիկիս էլի, մեռնեմ դրասակ։ Նրանք ինչ են կարծում, դու դեր ախտես, դավայ, արի բանը դավ։ Ստեղ մտավ։ Տենց չկա։ Աննկատ դուրս է եկել երևի, ամենտեղ նայել եմ, չկա։ Հա որ։ Հա։ Սպասի, ստեղ ես հեսա եկա։ Ազատված ես աշխատանքից դուրս։ Գիտես ինչ կա, դու ինձ չես վարձատրում, նենց որ չես է կարա ինձ աշխատանքից ազատես։ Եսի բիզնեսն ա։ Բիզնեսներ, նենց որ քանի նոր բիզնեսի տերը չեն հայտնվել, ես գործի մեջ եմ։ Մենչի գործի տեղը չես։ Եկել եմ վերապատրաստվեմ, գնացինք։ Ուր։ Լսի, սոսի տուն, մենք մենակ քո միջոցով կարանք գնանք, նենց որ դու պարտավոր ես մեզ գոնե քնելու տեղով ապահովես, հասկանում ես։ Ցավը դառնա։ Իսկ պանտիդա վաճում ես ընկեր։ Չնա։ Ահա որտեղ ծեվավորվել ես, էլ դրա մասին նա կսա։ Ախտրես նա ինչա։ Ընկերս կարո՞չ ինձի։
Տանոր աղջիկ ոսկե ջրած կան ոսկուց ընկերոցուց, որ հետևը լավ վերև այլիս ընձում ես կինը։ Չայաց ավը տանատոյս բան չունամ։ Լորջս ասմ ապսոս, դե որ տենց է անգերջան, նա ինչա պետք ուրեմը, ուրեմից պետք ապրել ոսկի տաս հիմա, լիքը ոսկ եմ ուզում առը, նեղորվա համար աղպել, մարդս կյանքա, չգրես ինչ կրդի վաղաջողում ես, ավելավա հիմա ունենես, հետո վաղ անգր, հանգիս ընդես, բայց նայ, որ ունենց գինը հաշվի մարդավարի էլի, որ հետո բերեմ տարբերություն շատ քիչ տակալի չեն գերես։ Պրոբլեմ չկա ցավը։ Աղբերս դե որ տենց անգերես, խաչերը աղբերս հավակի կշռի տարան անգերես, սրբիցում անգեր խաչերը, ապե խաչերը, սուպ տեղես է կենգեր խաչերը, խաչերը անգեր, նարնը մարսուզովից առանգեր, սյան ծաղը տարան, դե մանարապի արեց բավրեմ Կախարդը դրսումա, սա հաստատ մեզ ներս չի թողնելու։ Ոնց եմ ես զզվում ես բոչկայից։ Թասես սոս հարուստ մարդ ես, սրա հետ ինչ գործում ես։ Արմինե, ես ինչ սիրուն ես այսօր։ Հա էլի, մի տեսակ նրբացել ես։ Հիա, լուրջ ես ասում։ Նիհարել ես, սիրունացել ես։ Հլը մի րոպե, հերիկա շողոքորթեք։ Ես ուտելիք ես բերել։ Կուզես ներս տանենք։ Սպասեք, ես ինչ եք հայտնվել։ Սոսին ենք եկել տեսնենք։ Հարևան ջան, եկել ես լավ ես արե, բա սրանց ինչ ես բերել։ Դո սրանք են իզ բերել։ Ի, Սակո, մենք սրանք չենք։ Ու եթե չեք ուզում, մենք ներս չենք գա։ Ինչ գա։ Դու մի անհանգստացի, մենք ստեղ կսպասենք։ Ասում, ես ինչքան լիքը համով բաներ ես առել։ Ուզում ես ներս տանենք չփչանա։ Չէ, շնորհակալություն։ Այս էլ թակավորս։ Եկել է թակավորի մոտ։ Եկել եք թագավորի մոտ օրդություն ստանաք։ Թագավոր ջան, այս ժողովրդին ինչի ես կանչել ստեղ, աչքով կտան։ Ես հիմա անենց եմ դրզվե, աշտինձի ոչ մի բան չի անի, 100%։ Բայց քեքս է տայնել, արեք ներս է թանք։ Ոնց, ու ներս կան։ Բայց իմ նոր տուննա, բա չտենան ինչ տուն եմ առե, սոսը լոսի իզ ձևը ապրում, դու կան տենան։ Նոր տունը։ Բա աղբերս, սս փոքր փոփոխություններ ա ղեմ կյանքում։ Բա մեծ փոփոխությունը երբա լինելու։ Հա էլի, ամեն ինչ պետքա տան հետ սասի, օրինակ ես տանը իմ նման մեկն ես ասում, փոքր շունիկը գրկած։ Հիմա կգրկեմ այդ փոքրիկ շնիկին։ Մենք պիտի խոսենք։ Վույ աման, ամանը, վույ աման, թագավոր լինել ու սլամբան։ Օգոստոսի 25-ին Impressions Banquet Hall-ում միասին դիտում ենք Սոսի լոսը Վեգասում, կատակերգական ֆիլմը։ Oh my god! Այդ տղայիս ի՞նչ է քո վիճակը, ես ո՞վ ես ինձ քաջալացրել։ Ես դու ռուսիկի գովազդի մարդը, քթից դրած դու ես։ Որից անմիջապես հետո հանդիպում ենք դերասանական խմբի հետ, ու հետո սկսվում է պարտի։ Սիրված երգչուհի Քրիստինե Պեպելյանը, Նորոն, Նարեկ Ֆեյսը իրենց լավագույն կատարումներով երեկոն կդարձնեն էլ ավելի անմոռաց։ Եվ այսպես հանդիպում ենք օգոստոսի 25-ին երեկոյան 6:30, տեղերը խիստ սահմանափակ են, զանգահարեք հենց հիմա։ Oh!
Հայաստանում արտադրված բարձրորա և լավագույն սուրճի համբավ ունեցող Royal Armenia ընկերության տեսականին այսու հետ կարող եք գնել նաև Լոս Անջելեսի բոլոր հայկական խանութներից։ Ինչ սա։ Ասավ էդ տրվերիտ կամպնի հավցին տուր։ Խնդրեմ, հաջիս։ Դրմերի մեծ ընտրանի, Amalfi Doors. LA West Collision Center, երբ ձեր մեքենան միշտ երիտասարդ է։ Հեռախոս 818-821-6033. Little Paris, exclusive Hugo Boss store, որ ծառայում է Los Angeles համայնքին 40 տարի։ Black Jack Supermarket-ում ներկայացված է տեղում պատրաստված հացամթերքի լայն տեսականի։ Եթե լավաշ, ապա նաղաշ, հայկական հացամթերքի խորհրդանիշը Black Jack-ում բարձրորակ սննդամթերքն ու լավագույն գները համատեղել են։ Polish Bar մատնահարդարման բարձրակարգ սրահ, որը գտնվում է Նորթ Հոլիվուդում, Վիցսեթ և Օքսնարդ խաչմերուկում։ Մեզ մոտ աշխատում են բնագավառի լավագույն մասնագետները։ Թալուկա Լեյքում գտնվող Pick and Drop Cleaners-ում մեկ հարկի ներքո մատուցվում են շորերի մաքրման, արտուկի, կարուձ Եվի բազմազան ծառայություններ օգտագործելով միայն բարձրակարգ եւ բնական նյութեր։ Ասել է, թե ձեր տան վերջնական տեսքը վիրտուալ կարող եք տեսնել, քայլել ձեր տանը, անհրաժեշտության դեպքում կատարել փոփոխություններ մինչ շինարարության ավարտը, անվճար խորհրդատվություն, արագ եւ բարձրակարգ սպասարկում։ Սանլենդում նորաբաց Ֆութիլ եւ Մաունտ Գլիսն խաչմերուկում գտնվող Meat Guys խանութը առաջարկում է թարմ մսի, ձկնեղենի, աղցանների լայն տեսականի։ Meat Guys բարձրորակ մսամթերքի եւ ձկնեղենի նոր հասցե հայաշատ Սանլենդում։ Հենց սпасի։ Միջա քեստում ես հիմա, ե՞մ։ Քեստս բոնով ասեց ապեր։ Տրամաբանությունս։ Դու միշտ Las Vegas գնալ է, քո կնգա հողանի ներքո է։ Կնիկը դեր քեզ բամ, Las Vegas-ից հետո ինչ է աղա այդտեղա։ Ինչ է աղա, որ դու հարստացար, ես դարձա հոմլես, չասի։ Աղբերս, ոչ մի բան, հրեշտակի չեմ գլխից ճոգում ես ընկեր։ Բախտին սկսավ ժպտալ, ժպտալ չէ ծիծաղալ ընկեր։ Բախտին ծնից առաջ անգեր։ Կպավ աղբեր, կպավ ընկեր։ Ինչ կպավ։ Ենգով դու վաճառեցիր իմ եղած չեղածը, տուն, բիզնես, մեքենա, մեքենաներ։ Ապա ինչ ես ասում։ Ես ոչ կարամ քո եղած չեղածը վաճառել։ Ես տուն եք ես որտեղից։ Հայի չուզողություն մի արա։ Մետա հարց եմ տալիս, հետաքրքիր է, ես քեզ որտեղից։ Աշխատել եմ ապեր, ես քեզ չեմ արթում, մետա քո աղջիկն եք ես որտեղից։ Քո կյանքը լիա կանացով, իմն էլ գործով։ Ամենուրդ մի շնորհք ունի, հասկանում ես։ Ես ինչ եմ արա, գիշերը չեմ կնել, շատ չեմ կնել, չարչարվել եմ, որերով չեմ կնել, կտրել եմ, ջնել եմ, մշակել եմ, հասկանում ես։ Ես ցերեկները զենք եմ ծախել հիքի վրա։ Զենք եմ ծախել։ Հիմա ասեմ ինչ եմ անում։ Հիմա պրոդյուսերություն եմ անում։ Ես մա պրոդյուսեր եմ, հասկանում ես, Անուշ Պետրոսյանի։ Ու ասեմ իմանաս, հիմա դա ավելի լավ փող ա բերում, ապե։ Պարտանից շատ փող ա բերում։ Լուրջ եմ ասում քեզ, ինգե։ Լսի, հիմա կողը դես ասում ես, քո ասած երջույթը տուն չունի, ես դու տուն ունես, մեքենաները թաշինակի նման փոխում ես։ Ինչ ես լոլուներ կարդում։ Ապեր հայ ճուզողություն մի արա գա, դու տղա ես, ա մոտ անգե։ Սոս սպասում եմ։ Վայ, հեզա կփլվի։ Ինչը։ Տունը։ Հերիքա նավսեք, հա։ Վայ, մենք սրտանց ուրախանում ենք ձեր համար։ Վայ, ես էս սրտանց ուրախ կլինեմ, որ հենց հիմա էս տունը լքեք։ Դու ինձ ասա, ես որտեղ մաքրեմ։ Մենակով ո՞նց ես հասցնելու էս տան մեջ։ Ասի ջան, ես շատ շնորհակալ եմ եւ շատ զգացված եմ։ Ես տան մաքրող կգտնեմ։ Էլ ինչի ես ասում։ Հենա մենք կանք։ Ինչ ես անում։ Մարդկանց ցույց եմ տալիս, թե ես ում հետ եմ ընկերություն անում։ Միաթ աջատե թերախոսը։ Արմինե ջան, դու ավելի լավին ես արժանի։ Ասում են, չէ, Աստված ամեն մեկին իր սրտի չափով տալիս է։ Ոայ, լսեք, հավատացի, գիտեք, էս ինչ սուրբ աղջիկներ եք դուք։ Ոբշեմ դու փողերը վերցրել ես ու քեզ տուն ես առել։ Վալլա, վալլա։ Ու դրա փոխարեն ես հայտնվել եմ դրսում։ Լսի, դու քո աշխատից հայտնվել փողոցում, հասկանում ես, որ չթայ օֆիս, 2 կոպեկի համար, չթայ գործմարձանել։ Հիմա դա նորմալ կլինի։ Դու հիմա ունես ամեն ինչ։ Էս ամենը դու իմ ու Լուսի կյանքը վտանգելով ես ձեռք բերել։ Իմ հաշվին, իմ, իմ։ Յա, մանատեց։ Ինձ որ լիովին մենք իրավունք ունենք այստեղ մնալու։ Մենք մնալու ենք այստեղ։ Երավ Ես քո կյանքը փրկել եմ, արա, մի անգամ չէ, երկու անգամ, հասկանում ես, դու մարդ ես, ասա մերսի, վայլի ես ամեն ինչը։ Ինչ ա կատարվում։ Լսի ինչ ա ասում։ Ես հրեմոց են չեմ լսում։ Ասում ա, որ ես իմ տունն ա, ուզով ստե մնամ ես։ Ես բոմժը։ Յո։
Լսի սոս, ես քեզ քանի անգամ եմ ասել, սրանց նմաններին տուն մի թող, սրանք որ կշտանում են, արդեն սկսում են տունը զարտել, դե քոչ որ ցեղերի նման է։ Դա ցենդրից կտրենք։ Լոլիտը բոլի դես դեմ եք պակաս։ Ուրեմն ասենց, ես ու ես երկու գերեզ գույներ, ես տան ենք անենք մնում, մինչև որ դուք տունս, մեքենաս, բիզնեսս հետ վերադարձնեք, այդ ժամանակ մենք կլքենք ձեզ, ու շատ երջանկությամբ! Էսի տուն չի փաստորը, էսի հանդը կացարանա! Ստապ! Դես! Դես! Սոս, ախպերս ընես խառնեմ կզանգեմ։ Ասում կարող ա մի երկու հատ դուռ նվերանեմ քեզ։ Ինչի համար։ Եկել եմ օֆիսից համար դուռ առնեմ, ասի կարող ա մի երկու դուռ եք քեզ առնեմ, սկվազնյա կաբան ա էլի։ Կզանգեմ։ Լավ, հլը դու համբերի։ Ոչ, դուրս արի իմ տանից։ Ես գնալու տեղ չունեմ։ Ես էլ։ Հա, ատաչացած դու ես։ Ստապ։ Դու ես աղջիկ ջան։ Որտեղ սակոն են տվել ես։ Հա, տեսեք, ժողովուրդ տեսեք, հոմլեսները տանս ցույց են անում։ Սոս։ Հելումա, ամեն ինչ հելումա ջրեր ես, որ եսի հելավ ջրեր ես, չէ, տներես կդարնայի զբուշկա, ես էլ ձգնորդ, հարք ես պետք էր սակոնը, չէ մոյի բերիր կապիր ջանի տարա, մտացի սոս, մտացի, որ չը մտաց ես, չէ, թակավորիս կդարնայի չէ մո, համբան, ուղեղը տաշխացրավ խնդրուման։ Հիմա ուշադիր ինձ լսեք, ես տանից դուրս եմ գալիս, մի ժամից եկա տուն, եթե ձեզ տեսա, իրեքիտ է կտրտելու եմ։ Կտրտում ես կտրտի, սրանից վատ էլ չի կարա լինի։ Ես ձեզ բան ասեցի։ Ես էլ քեզ ասեցի։ Օգոստոսի 25-ին Impressions Banquet Hall-ում միասին դիտում ենք Սոսի լոսը Վեգասում, կատակերգական ֆիլմը։ Oh my god! Այդ տղայիս ի՞նչ է քո վիճակը, ես ո՞վ ես ինձ քաչալացրել։ Ես դու ռուսիկի գովազդի մարդը, քթից դրած դու ես։ Որից անմիջապես հետո հանդիպում ենք դերասանական խմբի հետ, ու հետո սկսվում է պարտի։ Սիրված երջուհի Քրիստինե Պեպելյանը, Նորոն, Նարեկ Ֆեյսը իրենց լավագույն կատարումներով երեկոն կդարձնեն էլ ավելի անմոռաց։ Եվ այսպես հանդիպում ենք օգոստոսի 25-ին երեկոյան 6:30, տեղերը խիստ սահմանափակ են, զանգահարեք հենց հիմա։ Los Angeles Pulse Medical Center, բացառիկ առողջապահական հաստատություն, որտեղ մեկ հարկի ներքո բարձրակարգ բժիշկների ու բուժքույրերի գլխավորությամբ կկատարվեն առողջապահական ամենատարբեր քննություններ, հարմ, համեղ եւ որ ամենակարևորն է, սննդարար օրգանիկ լավաշ, հայկական հացի համի եւ որակի խորհրդանիշ Միացյալ Նահանգներում։ Բարձր կրեդիտ սկոր Help Credit-ի հետ։ Հեռախոս 424-433-30-30 Help Credit։ Ala Moda Furniture, նրբավոճ, բարձրաճաշակ, ինքնատիպ եւ որակյալ կահույք։ Ala Moda։ Ձեզ նա պարգևել է ճաշակ, որ գնահատեք մեր արտադրանքի որակը։ Gold Express Pay,
Արարատ ռեստորան, Երևանյան մտնոլորտ եւ ընտանեկան ժամանցի հայկական անկյուն, նոր տնօրինություն, փորձառու խոհարարներ, բարձրակարգ սպասարկում, միայն մեզ մոտ ամենօրյա կենթանի երաժշտություն Արարատ բենդի մասնակցությամբ. Lifestyle Motorsports, ամենաշքեղ եւ էկզոտիկ մեքենաների վարձակալման հայտնի կենտրոն Լոս Անջելեսում, ձեր բոլոր հիշարժան օրերը մեզ մոտից վարձակալած մեքենաներով կդառնան յուրահատուկ եւ անմոռանալի։ Ձեսանոտ ամենահամեղ տնական ուտեստները, ապուրները, արևելյան և հայկական քաղցրավենիքը, անուշահան թխվածքները և թարմացանների բազմազանությունը միայն Nelly's Bakery. Եթե ցանկանում եք դիտել Սոսի Լոս ամենահումորային սիտկոմը անվճար, զրի, ուրեմն պետք է միանա US Armenia YouTube-յան էջին։ Այս մատով ծխում եք subscribe կոճակը, նույն մատով ծխում եք զանգակ կոճակը և դառնում եք US Armenia մեծ ընտանիքի անդամ։ Եմ մեր ամենաթարմ նորություններն ու սերիաները վարկյանների ընթացքում հասունները լինում ձեզ։ Շնորհակալություն, ինչքան տեսնենք հանդիպել։ Եթե տենց հա, ուրեմն մենք էլ ենք փայատեր։ Ի՞նչ փայատեր։ Ի՞, չհասկացա։ Բա քո կարծիքով սոսը որտեղից է ստները առել մեկը մեկից ճող, այդ թանկանոց մեքենաները որտեղից է քշում։ Մի հատ խնդրում եմ երկուսը տա լրիկ։ Մի րոպե, եթե կա երկու տուն, ուրեմն մեկը մերնա։ Չաշանքում մերնա։ Մերնա այսինքն մերնա։ Դե, իմ նուքոն է էլի։ Յո։ Աղջիկ ջան, երևի էլի մոռացար, հա, կամ տեղյակ չեք, որ այդ 10 միլիոնը այս աղջիկն է շահել ու քո կյանքը փրկել։ Մի րոպե, տենց որ նա ես, ես տունն էլ ա իմը, են տունն էլ ա իմը, մեքենաներն էլ ա իմը։ Ես հարևանի տունն էլ ա քոնը։ Հա, իմն ա, դու էլ ես իմը։ Իե, հանգստացի մի հատ։ Ինչ եք ասում։ Պաստոր է, ես կարա Սոսին ու Արմինեին առնեմ, հետո ծախեմ, հետո էլի առնեմ։ Չնա ծախի եմ առնում, ծախեմ պրծնեմ դրանցից։